Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր հրավիրված մամուլի ասուլիսի ժամանակ անդրադարձել է որդու Աշոտ Փաշինյանի 44-օրյա պատերազմի մասնակցությանը։ Նիկոլ Փաշինյանի խոսքով 44-օրյա պատերազմի ընթացքում Աշոտ Փաշինյանը որպես կամավոր է մեկնել առաջնագից, այն դեպքում, երբ զորակոչի ենթակա չի եղել, որովհետև ծառայությունը նոր էր ավարտել։ Իր որդու հետ կապված նա մի քանի դրվագ է ներկայացրել։ Մարդուն առևանգելը անձին իր կամքի հակառակը կամ նրա կամքն անտեսելով այլ վայր տեղափոխել։ Հիմա այո, շատ է խոսվում, որ հերոսացին մայրը եւ հերոսի մայրը, շատ է խոսվում մեր նահատակների մասին, եւ ես նախ ուզում եմ ասել, որ եւ դա արել եմ բազմիցս, ոչ միայն ասել եմ, ծնկի եմ գալիս մեր բոլոր նահատակների առաջ, դրանց շիրիմների առաջ, եւ խոնարհվում եմ բոլոր ծնողների առաջ, բոլոր առանց բացառության, բոլոր մեր զոհված զինծառայողների, ծնողների, նրանց ընտանիքի անդամների, երեխաների, եւ նույնքերպ ծնկի եմ գալիս եւ խոնարհվում եմ Հայաստանի Հանրապետությանը զինվոր տված ցանկացած ծնողի առաջ եւ Հայաստանի Հանրապետության առաջ իրենց պարտքը, օրենսդրական եւ սահմանադրական պարտքը կատարած բոլոր զինվորների առաջ, ոչ միայն մեր նահատակների, այլև ընդհանրապես ծառայություն իրականացրած եւ իրականացնող, որոնք օրենքով նախատեսված իրեն ծառայությունը պատշաճ ձևով կատարել են։ Հիմա հարցի երկրորդ բարոյական կողմին ձեր թույլտվությամբ մի քիչ հեռվից ներկայանամ։ Դեպքը տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության քաղաքացի Աշոտ Փաշինյանի հետ։ Ով է Հայաստանի Հանրապետության քաղաքացի Աշոտ Փաշինյանը։ Մի քաղաքացի, ով 2020 թվականի սեպտեմբերյան պատերազմի ժամանակ որպես կամավոր զինվորագրվել է բանակին, ընդ որում Հայաստանի Հանրապետության օրենսդրության համաձայն ինքը զորակոչի ենթակա չի եղել, որովհետև նոր էր ավարտել զինվորական ծառայությունը։ Ես ժամանակին ասել եմ, ճիշտն ասած, այդ օրենսդրական կարգավորումը մի քիչ լավ չեմ հասկանում, որովհետև այդտեղ, բայց այդ թեման չի քննարկում, այդ պահի դրությամբ մենք չենք այդ օրենքը ընդունել, այդ օրենքը շատ վաղուցվանից ընդունվել է։ Բնականաբար այդ որոշումը ինքը քննարկել է իր ընտանիքի հետ, իր հոր եւ իր մոր հետ է քննարկել։ Եվ այդ պահին նա եղել է Հայաստան Հանրապետության վարչապետ հանդիսացող անձի, Հայաստանի Հանրապետության ղեկավարի որդին։ Եվ ինքը այդ որոշումը կայացրել է եւ զորակոչվել է, գնացել է առաջնագից։ Եվ մարտական հանձնարարություն կատարելու ժամանակ, ես մի դրվագի մասին կխոսեմ, հրետագործության կամ հրթիռակոծության է տակ է ընկել իր ջոկի հետ։ Եվ այդ հրթիռակոծության կամ հրետակոծության ժամանակ իր ծառայակից ընկերը, որի հետ իրեն կստեյության պատսպարված, իրար մարմնով իրար կիպ կպած են եղել, և իր ընկերը զոհվել է։ Ես կարծում եմ, որ պարզ է բոլորիս, որ ոչ ոք որոշում չի կայացրել, որ Աշոտ Փաշինյանը պետք է չզոհվի, ոչ ոք։ Ոչ ոք չէր կարող որոշել և կանխորոշել, որ այդ բեկորը չի սպանելու իմ որդուն, դա բացառված աղուակ է։ Ես ուզում եմ մի հարց տալ, եթե բեկորը սպաներ
Աշոտ Փաշինյանին, նա կլիներ հերոս, իսկ եթե չի սպանել այդ բեկորը և միլիմետրերով անցել է իր կողքով, նա դառնում է հակահերոս. Եթե այդ բեկորը սպաներ Աշոտ Փաշինյանին, Աննա Հակոբյանը կլիներ հերոսածին մայր, իսկ հիմա, որ միլիմետրերով անցել է, Աննա Հակոբյանը էլ հերոսածին մայր չէ։ Ինչով հերոսածին մայր չէ։ Որև մեկը ինձ կարող է բացատրել։ Եվ առավել ևս այն պայմաններում, որ այդ նույն ժամանակ Աննա Հակոբյանը գտնվում էր առաջնագծում, զենքը ձեռքին։ Այսինքն, մարդիկ ուզում են ավարտին հասնել այն առաքելությունը, որը ավարտին չի հասցրել ադրբեջանական բեկորը, դա է նշանակում դա։ Սա բարոյական հարթության առաջին հատվածը։ Երկրորդ հատվածը մենք պետք է նաև հետևյալ, բայց քաղաքական հատվածին անդրադառնամ, նորից վերադառնամ բարոյական հատվածին։ Քաղաքական հատվածը հետևյալն է, ի վերջո, էլի այն ինչ հասցի նախորդ հարցին ի պատասխան։ Հայաստանի Հանրապետությունում իրավակարգը պետք է գործի, թե պետք է չգործի։ Ճիշտ պատասխանը հետևյալն է, որ պետք է իրավակարգը գործի և ամեն անհատական դեպքը և անձը պետք է անպայման հաշվի առնվի։ Հիմա նույն տրամաբանությամբ Աշոտ Փաշինյանի գործով ամենակտիվ երեք անձինք 2017 թվականի մայիսին տեղի ունեցած մի միջադեպով զորամաս ներխուժելու և գնդապետին կամ փող գնդապետին հարվածելու գործով անցել են քրեական գործով որպես մեղադրյալներ, նույն մարդիկ։ Եվ Հայաստանի Հանրապետությունը հաշվի առնելով ձեր բոլոր նշված և այս ընթացքում բարձրաձայնված հանգամանքները կարճել է քրեական գործը իրավական համապատասխան ձևակերպումներով։ Հիմա հարցը հետևյալն է։ Հայաստանի Հանրապետությունում իրավակարգ պետք է լինի, թե չպետք է լինի։ Մենք Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներն են հավասար օրենքի առաջ, թե ոչ։ Ամենայն հարգանքով բոլորի նկատմամբ ես էլի ասացի, որ ծնկի եմ գալիս և խոնարհվում եմ բոլորի առաջ։ Եվ ներողություն եմ խնդրում բոլորից, առավելևս զոհվածների ընտանիքներից, իրենց կրած տառապանքների համար։ Ներողություն եմ խնդրում ոչ թե այն պատճառով, որ ինչպես ասում են, սպանել եմ իրենց որդիներին, կամ նույն դրվակ ինձ Աշոտ Էրեկ պատմեց մեքենայի մեջ տեղի ունեցած խոսակցության մի դրվակ, եվ որ ասում է, իմ որդուն տարել են սպանելու։ Աշոտ ասել է, ինձ էլ են տարել, այդ տրամաբանությամբ, եթե տարել են, ինձ էլ են տարել սպանելու։ Եվ հարցը ամենայն հարգանքով բոլորի նկատմամբ, մենք ուզում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում որևէ վերնագրի ներքո ձևավորվի օրենքի առաջ ոչ հավասար անձանց նոր խավ։